Մոխրոտի երազները հեռուստաս սերիալը շատ շուտով գավարտվի, մնացել են հաշված, լարված ու հետաքրքիր սերիաները։ Հեռուստաս սերիալի դերասանական կազմում էր նաև տաղանդավոր դերասան Նարեկ Մանուչարյանը։ Մեր տեսանյութերում նշել ենք, որ Նարեկ Մանուչարյանը նաև հեռուստաս սերիալի սցենարիստներից մեկն է։ Նշենք նաև, որ հեռուստաս սերիալը բացի Նարեկ Մանուչարյանից ու Դիանա Գրիգորյանից ունի նաև երկու սցենարիստներ։ Դերասանը բավական ակտիվ է սոցիալական ցանցերում, ինչպես արդեն մեր տեսանյութերից մեկում նշել ենք, վերջին շրջանում նա բավական ակտիվ հրապարակումներ է անում նաև սիրելիի հետ։ Իսկ թե ով է Նարեկ Մանուչարյանի սիրելին և ավելի մանրամասներ կարող եք դիտել մեր կողմից պատրաստված տեսանյութում, որը կգտնեք մեր ալիքում։ Դերասանը հրապարակել է լուսանկար սոցիալական ցանցի իր էջերում և այս հրապարակումից նրա երկրպագուններն ու հետևորդները շտապել են կարծիքներ հայտնել, որ նա ամուսնացել է, և մեկնաբանությունները ողողել են բազմաթիվ շնորհավորական խոսքերով։ Շտապենք հիասթափեցնել հեռուստադիտողներին ու դերասանի երկրպագուներին, որ այս ամենը ընդամենը նկարահանումներից է և շատ շուտով ականատես կլինենք իրական կյանքում նրա ու իր սիրելիի հարսանիքին։ Նշենք նաև, որ Նարեկ Մանուչարյանը ծնվել է 1995 թվականին Երևանում և ավարտել Հրանտ Մաթևոսյանի անվան դպրոցը, ընդունվել Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտ։ Պատերազմը քաղցկեղ է, 2022 թվականին լույս է տեսել Արմեն կինովիպակը, որի հեղինակը Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի դերասան Նարեկ Մանուչարյանն է։ Արմեն կինովիպակն Արցախյան հերոսամարտերում գտած ու կորցրած սերերի մասին է սիրելիի սրտում հավերժ ապրելու ու մահվան շեմին անգամ անմնացորդ սիրահարվելու։ Գրքի խմբագիրը արձակագիր սցենարիստ Արմինե Բոյաջյանն է։ Արմինե Բոյաջյանը նշել է, որ Նարեկը ոչ միայն գծագրում է այդ քաղցկեղի բնորոշումն ու պատմում դրա վտանգավորության մասին, այլ տալիս է այդ ախտը ահաղ տարելու ամենաբանաձևը – սերը։ Նրա հերոսներն անկախ իրենց բնագծերից ու մարդկային որակներից ունեն մեկ ընդհանություն. նրանք սիրել կարողացող մարդիկ են և յուրաքանչյուրն իր հարթության ու հարաբերությունների մեջ սեփական կռիվը սիրով է պսակում։ Հեղինակի ռեժիսորի մասնագիտությունն օգնել է նրան դետալային կերպով խոշորացույցի տակ տեսնել դեպքերը, մարդկանց ներաշխարը, նույնիսկ արտաքին միջավայրը։ Այստեղ յուրաքանչյուր նկարագրություն ունի հստակ նպատակ ու հստակ ասելիք, ասում է նա շարունակելով, վիպակը խմբագրելու և սրբագրելու պատիվն ինձ էր տրված և ինձ համար իսկապես հաճելի էր համագործակցության նման ձևաչափը։ Հավատացեք, այս գիրքը վաստակել է ձեր պահարաններում հայտնվելու իրավունքը։ Սա իմ, քո, բոլորիս ապրումների համագումարն է, գրի լույսի ներքո։ Համատարած խավարում լինելով խավարի մասին, սա ապագայում հրդեհ բռնկելու կարողությամբ մի մոմ է, որ իր հոգու խորքից վառել է Նարեկը։ «Միանանք այս մոմավառությանը», հավելել է Արմինե Բոյաջյանը։ Իսկ գրքի հեղինակ Նարեկ Մանուչարյանի խոսքով պատերազմների հետևանքները չար որակ քաղցկեղի են նման, որը ներսից հոշոտում է կինովիպակի հերոսներին, ապագայի մասին մոռացնել տալիս ու սպանում։ Մարդիկ պատերազմներում կորցնում են ամենաբացի ներսում ապրող սիրուց, որի համար քաղցկեղներ գոյություն չունեն, ասում է Նարեկ Մանուչարյանը։ Ղիշա հրատարակչության տնօրեն Բովա Արզումանյանն իր խոսքում ընդգծել է, որ գրականությունը միակ արվեստն է, որն ամենաարագն է իրականությունը տանում գեղարվեստական դաշտ։ Ասում են, լավագույն ստեղծագործությունները ծնվում են բուռն ապրումներից և զգացողություններից հետո, երբեմն երջանկությունից և վերելքներից, երբեմն էլ վայրեջքներից, տառապանքներից և կորուստներից։ Նարեկ, ինչից հետո ծնվեց Արմենը հարցին, Նարեկ Մանուչարյանը պատասխանել է. Արմենի գաղափարը վաղուց կար մինչև 44-օրյա պատերազմը, այն պիտի լիներ կամ պիես, կամ կարճամետրաժ ֆիլմի սցենար։ Պատերազմի օրերին զգացողությունների տարափեր մոտս անդադար գրելու ցանկություն կար։ Հենց այդպես Արմեն կարճամետրաժ ֆիլմի սցենարից վերածվեց վիպակի, բայց նոյեմբերի 9-ից հետո մնաց կիսատ։ Որոշել էի ֆայլը ջնջել համակարգչից, բայց փառք Աստծո չարեցի։ Պարտությունը զգացմունքային ևս մի հարված էր, սառը ցնցող, ուտոպիայից կտրուկ անցում դեպի հակաուտոպիա։ Ես կյանքում առաջին անգամ սարսափելի արժեքավոր բան էի պարտվել, հավատացեք, ուզում էի գետնի տակն անցնել, հիշում էի մեր տղերքի դեմքերը, որոնք էլ չկային ու սարսռում։ Մոտ տարի ու կես գրքին մոտ չեմ գնացել։ 2022 թվականի գարնան ինչ-որ ֆայլ էի փնտրում ու պատահաբար տեսա Արմենը։
կարոտով բացեցի ու սկսեցի կարդալ, կարդալ, էլի սկսեցի գրել։ Պատմել, որ հիասթափված եմ եղել, բայց հետո եմ եկել, պատմեցի ապրումներիս, վախերիս, սիրոս, մենոցյանս մասին ու հասկացա, որ գիրքն ավարտեցի։ Նարեկ, առհասարակ պատերազմի մասին դժվար է խոսել, այն կարծես բաց վերք լինի, որը սուր ցավում է, անգամ երբ դրան չես դիպում, արդյոք պատերազմի մասին գրելը հեշտ եղավ։ Եթե գրեի միայն ու միայն պատերազմի մասին, գուցե դժվար լիներ ու չկարողանայի։ Չեմ պատկերացնում, ինչպես կարելի է խոսել ու գոնե ամեն երկրորդ նախադասության մեջ սեր չդնել։ Ես գրել եմ սիրո մասին, որի համար պատերազմում են։ Ինձ համար սերը թե ապրելակերպի, թե ստեղծագործելու պարագայում չափանիշ է, նշաձող։